Ես ընդամենը անազատության մեջ եմ, հայրենիքս շատ սիրելու համար, հայրենիքս պաշտպանելու համար, հայրենիք նվիրելու համար մարդկանց, որովհետև 90-ականներին մենք ենք հայրենիքը ծնել և նվիրել մարդկանց, ովքեր կրթություն են ստացել, ովքեր ամուսնացել ու երեխաներ են ունեցել այս երկրում։ 2022 թվականին, ապրիլ-մայիս ամիսներ, ադրբեջանական ալիքներով ցույց տվեցին ինձ և այդ ժամանակ հայտնեցին իբր ես բանը ռևանշիստ եմ և տերորիստ եմ, որ ուզում եմ իշխանությունը վերցնել, որպեսզի հարձակվեմ Ադրբեջանի վրա։ 2022 թվականին։ Երբ որ կարդում ենք այս մեղադրանքը, ոչ մի բանով չի տարբերվում Ադրբեջանի ասած, եթերով ասած, իրանց վերսիայի։